Բարի գալուստ civile, տավարում հյուրընկալել եմ ազգային ժողովի Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանին։ Բարձրաստիճան գնդերն շնորհակալ եմ։ Ռաբերնտոնելու համար։ Տիկին Գրիգորյան, դերոց խոսակցությունը սկսենք Վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթից Եվրոխորհրդարանում, մեծ չէ որ Հայաստանի ղեկավարները այնտեղ ելույթ են ունենում, իհարկե մենք սովորենք նրան որ Եվրոպայի խորհրդում էին լինում նման ելույթներ, Եվրոխորհրդարանական վեհաժողովում։ Երբ այս հորտի հորտան կամ այս ժամանակաշրջում բայց այս անգամ երրորդ հորտան ուներ եւ բավական էպես մեծ արձագանք ստացած ելույթ էր հոտնկայ ծափարությունները եւ այլ եւ այլ այդ տեսանելի պահը բավական հետարկիր էր եւ գուցե մարդկանց համար Ա, գրավիչ, բայց եկեք խոսենք շեշտադրումներից։ Այնտեղ, եթե ես շատ այսպես կարճ փորձեմ ներկայացնել, խոսեց Փաշինյանը ժողովթավարությունից, քաղաղության օրակարգից, եվրամիություն աջակցությունից, որի կարիքը հիմա ունի Հայաստանը, եւ մեկ բարբերությամբ ոչ ուղագի, բայց Ինչ կարող եք ասել այդ չաշտադրումների մասին։ Աрհասարակ այն առաջին հատվածի մասին, որ ասացիք, որ ոչ չէ, այո, Նիկոլ Փաշինյանը այս արմովան նախադեպը այնտեղ այն ելույթ ունեցավ, արժանացավ ծափողчуների։ Սա իհարկե տեսարանը, որ կարող է մարդկանց համար հաճելի լինել, բայց եկեք հասկանանք, սա հողի վրա մեզ ի՞նչ է տալու։ Եթե ես իմանամ, որ ցափողչուներից հետո ռեալ առարկայական օգուտներ լինելու Հայաստանի անվտանգության ոլորտում, այլ ոլորտներում, ես իհարկե ուրախանամ, բայց միայն ցափողչուներով ուրախանալը ու արդեն ինքնին ցույցում է էթնիկ զտման, յենթարկված հայության համար եւ միտար առաջ ցեղասպանված ժողովրդի համար ընդհանրապես բավարար լինել չի կարող գիտեք, soeveran արեմուտքում այդ այդպես է եվրոպացիների հետ այр զրույցների ժամանակ իրենք մեզ ողջունում են համարցակեն երբեմն անվանում Նիկոլ Փաշինյանին Արցախը հանձնելու համար։ Համեսեդ գլաց են, հա, այսպես կկாரեք ցեն, կ որ պետք է ապահովի Արցախի ժողովրդի իրավունքները եւ անվտանգության հարցը, այսինքն ինքն աճակցում է այդ դրակարքին, նաեւ ասել որ դուք ոչինչ չեք կարող դրա համար։ Իվերջո արևմտյան հարթակի հորդորով է, որ ինչպես այդ հայդի նախադասությունը հնչեցրել, իջեցնենք նշաձողը եւ ապահովեն կոնսոլիդացիա Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության շուրջ եւ Արցախի ժողրդի իրավունքների եւ անվտանգության պաշտպանության շուրջ։ Հիմա նրանց հորդորով Նիկոլ Փաշինյանն իջեցրել է նշաձողը գրեթե զրոյացել նշաձողը Արցախը partial-ով հանձնելը Ադրբեջանի ժողովրդով հանդերց հիմա դրանից հետո ոչ կոնսոլիդացիա ապահովել Հայաստանի հարաբերական անվտանգության շուրջ եւ ոչ էլ կոնսոլիդացիա ապահովել Արցախում ապրող ժողովրդի իրավունքների եւ ապահովության շուրջ այն տիպի կոնսոլիդացիա չի ապահովել որ էթնիկ զտումից հետո իրենք դա էթնիկ զտում չեն համարում Որս մեն մարդիկ Զարմանալյերին դուրս են եկել։ Հասկանում եք նույնիսկ էթնիկ զտումը բառը չեն վերագրում են ිරողությանը, որտեղի ունեցել Արցախում։ Հիմա եթե օրնակ Ռուսաստանի մեղադրելու հետ Ռուսաստանի մեղադրելու զուգահեռ որն օբյեկտիվ է, այո, ռուս խախոհապազորախումն այնտեղ անգործության էր մտնված։ Դրա հիմքերն էլ կան կարող են դրա մասին էլ խոսենք, եթե դրան զուգահեռ նաև խոսեր Արևմտյան հարթակի անկարողության մասին։ Ես ասայի օբյեկտիվ իրավիճակն է ներկայացում, բայց հիմա կներողություն եմ խնդրում, բայ թակում, որով է երկրում, որով է պլատֆորմում, գնալն ու նվալ, փողոքել դարセփական դաշնակիցներից, դա ճիշտն ասած այնքան էլ լավ չի ընկալվում, կը ծափահարենել, այլ խոստումներել կտան, բայց դա իրականում այնքան էլ լավ չի ընկալվում։ Լավ, ի՞նչ կոնկրետ Ձեր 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 նշացի հետ կապված ինք հարավեցյան հարթակներին եւս ակնարկներ արեց, որ մենք զգուշացում ենք, ասում ենք, որ նման ելք կարող է լինել եւ այլ եւ այլ, բայց անտեսվեցին այդ հորդորները, այդ այդ հայտարարությունները եւ Ղարաբաղը էթնիկ զտման ենթարկվեց, այսինքն ինչ էլ ինչ պետք է են քասեր այնտեղ կամ ինչ պետք է չհասեր, չգիտեմ Ձեր կարծիքով։ Չէ, ես կոնկրետ ասացի, չէ, որ Արեմատյան հարtagում Պրահյան գործընթացը ինչը ենթադրում։ Ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, Արցախը այդ թվում։ Եվ դրան զուգահեռ տանալ որոշակի երաշխիքներ, որ Արցախում ժողովուրդը ապրելու է ունենալով հստակ իրավունքներ եւ անվտանգություն։ Հիմա եթե Արեմոցյան հարթակը նրան այդ երաշխիքները տվել է որ փitsi ճանաչվի Արցախն Ադրբեջանի կազմում, բայց ինչի՞ դեռ չի կանում իր խոսքին։ Հիմա երբ հարցնում եք, բա ինչու էդպես եղավ, եղավ շատ մեծ բարձ պատճառով, որ այսօր ցավալի օրեն Նիկոլ Փաշինյանի կողմից վարած քաղաքականություն այնպեսին է, որ Հայաստան արևմուտք հարաբերությունները ոչ թե փողշահավետ գործակցության հիմքով են դրված, այլ հակառուսականության հիմքով են դրված։ Եվ ամենավտանգավորն այնն է, որ այսօր Հայաստանը կարող է գործիկ դառնալ արևմուտք Ռուսաստան հակամարտության այդ դիրույթում։ Որ սառնությունել է։ Հայր Արեմոտ Ռուսաստան հակամարտության մեջ։ Բնականաբար այդպես դարձել ենք արդեն շատ ցավալի օրեն։ Եվ երբ ասում եք, բա ինչու եվրոպական հարթակներ նարեմեցան հարթակները չդատապարտեցին էթնիկ ստոմը։ Չէ՞ որ եթե ասում ենք Արեմոտ գնահավ առաջ արժեքների մասին ենք մտածում, ապա իրավունքների մասին ենք մտածում։ Հիմա մի ամբողջ ժողովուրդ էթնիկ սեդման է ընթարկվել եւ որևէ խոսք դրա մասին չի հնչել։ Չի հնչել, որովհետեւ դա միոչ է հակառուսական գործունեության ցավալելու։ Եվ ըստ էության Ռուսաստանը ավելի մեծ հարված սեփական վարկանիշին ունենալ չէր կարող, որովհետև ի վերջո եթե Ուկրաինայի պատերազմից հետո նույնիսկ տարբեր կառույցներ օնակ այթում նաև ՆԱՏՕ-ի հորտանական վեհաժողովը Ռուսաստանը դիտարկում է որպես terroristական, հա, երկիր, ապա խախապահ գործունեությունը բնականորեն դրական իմիջ էր տալիս Ռուսաստանին, իսկ հիմա խախապահ գործունեության արդյունքը տեսանք ինչ եղավ, հա? Այսինքն եթե հնարավոր էր հարված հասցնել Ռուսաստանին, իրանք պատրաստեն, նաև աճք փակել, ընդհանրապես մռացության տալ, որ ընդդեմ այդն է ստուգում եմ ասկանում ձեր ասածից որ էթնիկ զտում էթնիկ զտում, զտում իհարկե բայց այն ինչ տեղի է ունեցել աշխարհակահաղական տեսանկյունից արևմուտք ռուսաստան հակամարտության տեսանկյունից որը մեծ հաշվով վերածվել է այսպես 0 0 շախմով խաղի հա այսինքն որտեղ մեկը հախտում միյուսը բարտ ու այո միյուսը բարտված է ավտոմատ համարվում այսինքն մեծ հաշվով արցախի հայաթափումը որը ելու է ռուսաստան ռուս խաղապահների այնտեղից դուրս գալուն Եվրոպայի կամ Արևմուտքի աշխարհակաղակական ավելի մեծ ծրագրի մեջ է տեղավորվում Ռուսաստանի տարածաշրջանից անել։ Դրա համարել իրենք էնպես չի որ շատ կոպիտ ասած դժգոհ են իրավիճակից։ Բնականաբար, բայց այս ամեն ինչը արցանագրելով, ես օրնակ չեմ կարծում, որ պետք է անդադար բողոքել Արևմուտքից, հա, անդադար հարվածել Արևմուտքի։ Պետք է հասկանալ, որ նրանց շահերն են այդպես եթե ճահեր հասկանալով պետք չէր գնալ եւ բացառապես քո արցախյան կարգավորման վերջնական է հանգուցալուց ու դնել մի պլատֆորմում որի նպատակը չէ արցախի ժողովրդի անվտանգություն ու իրավունքը ապահովելը այլ նպատակն է ռուսաստանի հարվածելը եւ այնտեղից խախոս զորքերի դուրսբերումը հիմա ես բայց ուրիշ բան եմ ասում այստեղ դիտարկել որ այնպես չէ որ սա ինչ որ մի տեղ պապկայով հա տարբեր դարակներում դրված չէ ես վստահ եմ որ արեմուտքը չի մොරանալու որ ադրբեջանը նման հանցագործությունը իրականացնել Երբ ըստ անհրաժեշտության, երբ արդեն Ալիևը Չանյանի այն ինչ իրենք պատկերացնում են, առանձնապես օրինակ Հակայերանական Տիրություն, իրենք չեն հանի, հա էթնիկ զդման, էթ փաստաթուղթը եւ չեն ասի, որ դու նոման բաներ է իրականացրել եւ այդ ժամանակ միայն պա աջամիջոցների կը ենթարկվի Ալիևը եւ Բեռնապետական Ադրբեջանը եւ ճիականացնի իրենց ապակերացումները Այսինքն Ալիևը եւ Ադրբեջանը նրանց պետք է հակիրճ իրանական դաշինք Այս բիդրությամ ապա հայտ է որ նույնիսկ Հայաստան-Ադրբեջան ընդհ ցան դեպքում այսինքն ու շահերն ավելի շատ հնարավոր է աջակցել հա սատարել այս դեպքում բնականաբար Ադրբեջանն ավելի շահական դիրքում է գտնվում ոչ միայն էներգետիկ անվտանգության համատեքստում այլ նաեւ մերցավոր արավելքում տեղի ունեցողի համատեքստում որտեղ Ադրբեջանը կարող է լացդարմ դառնալ հակայերանական որոշակի գործնալություն ցավալել։ Ձեր ասածից ձեր ասածից ես հասկանում եմ, որ Հայաստանի վիճակը օբյեկտիվ է, ինչպես դուք նշեցիք այդ բոլոր շահերը, օբյեկտիվ է, ënքան ամփքիտար է, որ Հայաստանի ղեկավար հիմա եթե լինի, չգիտեմ, Ռեջեփ Թայպեր, Դողանակամ ու Ինստան Չերչիլ ինչ որ մի բան, միձև նրան է็กզգումատիայի ընթարկեն եւ վերակենդանանա, ապա բերկության շանսեր չկա։ Տեսեք, միջազգային բնականաբար իրավիճակն այնպիսին է, որ Հայաստանը շատ քիչ քաղաքարտեր է քաղաքարտեր ունի եւ մեծ հաշվում շատ բարակ թելի վրա է խաղում։ Խնդիրն ամբողջությամբ այն է, որ այս իշխանությունները չեն զգոնորդա բարակթել, որի վրա պետք է գնալ։ Այլ այս կողմ են ընկնում, այն կողմ են ընկնում։ Մեր պետությունը այս պատին են խփում, այն պատին են խփում եւ արդյունքውን ոչինչ չեն շահում։ Արցախի կորուստը մեծագույն վնասն է հայոց պետականությանը։ Իսկապես, եթե մենք ժաման, երկա ժամանակ երկար ժամանակ շարունակ խոսում ենք նրա մասին, որ Արցախի կորստով մեր հարցերը չեն լուծվելու եւ Արցախի կորստից հետո ավելի ավելանալու վտանգները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ասում են դեռ հերիք է բ ավարտվելու է հաղաղության պայմանագրենք կնքելու ավարտվելու է բայց հիմա հասկանալի է չէ որ ալիևը Արեմության հարտակներից ստանալով մաքսիմում, այսինքն Արցախն ամբողջությամբ եւ չդատապարտվելով որոշակի հետ առանց հետ հետևանքների, հետ կարողացել է մեծ հաշվում գոնե այս բahin դուրս գալ։ Հիմա արդեն այլ հարտակներում փորձում է իր համար այլ խնդիրներ լուծել։ Ի դեպ ինչու է այդպես հիմա, ինչու է հիմա խնդիրը տեղափոխում դեպի ռուսական Արտակալիևը եւ ասում է որ ակնայիտորեն կարծես նա գրանդա չգնաց, գրանդայի հանդիպմանը հարցական է կգնա Բրյուսել թե ոչ, առաջկայում սպասող հանդիպանը եւ հետո պետք է լինել նաեւ Վաշինգտոնում բանակցություններ, այսինքն այս բանակցությունները իհտպես շարքը եւ շխտան արեմուտքի կողմից կառուցված էր, որ վերջում գոչել Վաշինգտոնում ինչ-որបាន ստորագրային խաղացիական պայմանագրի տեսքով կամ դրա նախատիպի տեսքով։ Հիմա բայց Ալիևը կարծես հրաժարվում է եւ հարցը աջակցում է ռուսական հարտակին։ ᱟրեմուտյան հարտակում նորից պետք է այստեղ խստակարծանագրեմ, խնդիրն այն է, որ Արցախը պետք է ճանաչվեր Ադրբեջանի կազմում եւ դա ճանաչվեց։ Ալիևը ավելին այդ հարտակի ակնկալիք չունի։ Հետևաբար այլ պայմանավորվածություններ, որ տարածաշրջանային հիմնական խաղացողների նե վերաբերում, այսպես կոչված կոմունիկացիաները, հա, ս համանազատում, համագծում արդեն արևմտյան հարթակի դիտույթում չի ինքը ապակերացում եւ հետեւաբար փորձում է տարածաշրջանային հիմնական խաղաց, խաղացողների հետ մեկտեղ է դղթը լուծել։ Այլ բանը որ Հայաստանը չէ չգիտակցում։ Դեսեք, եթե իհարկե կարելի է գնալ տարբեր հարթակներում ելույթներ ունենալ ծախսությունների արժանանալ, բայց գրկում եմ դրա տակն ի՞նչ կա։ Հիմա Ալիևը մի գուցե եւ գնա Բրյուսել։ Ես չեմ ծածարում, որ գնա Բրյուսել, բայց եթե նույնիսկ գնա, գրանդայ մթոված հայտարարությունը կամ դրա այն հիմնական ինպերատիվներն ինքը չի կիսելու։ Ինքը չի կիսելու։ Եվ եթե նա կիսելա ոչ էլ այդ եւ ուրեմն Բրահայում եղած դրանք դրան, դրան, մեծ աշխով նույն հայտարարության ավելի բացված տարբերակն է, որիդակ ինքը ստորագրել է կամ ընդունել է դրանք։ Տեսեք, նույն օրինակ համանախագահության համագեցման հետ կապված նույն իշխանությունները ասում են, որ պետք է 75 թվականին նրանից ད་លավ է լավ չես, կարող ենք քննարկել, հա։ Բայց ընդհանրապես այդ քարտեզները որտեղ են գտնվում։ Ումտի միտում են գտնվում։ Հիմա իհարկե կարելի է ժամանակին ղեղել են բանակցություններ որտեղ հատկապես Բրյուսելում եվրամիության աջակցություն առաջարկվել է ինքնաազատման process-ի համար, բայց հասկանալի է որ այնտեղ նաև ռուսական ներգրավածությունը ու ուզենք ու թե չուզենք ուղակի լինելու է որտեղ նախ քարտեզներն են համապատասխան վայրում ողողնաշնական։ Այսինքն քարտեզները իրենց տվել են Ամերիկացի։ Ամերիկացիներն տվել են գեշտաբի քարտեզներից, այո։ Շատ լավ, եթե նոման բանկը դա մի գուցե ինչ որ իրավիճակ է փոխում, բայց հասկանալի է, որ տարածաշրջանային, տարածաշրջանային գործընկերների կամ հիմնական ակտորների շահերի դիտուտում է, որ լուծվելու է հետագա հարցերը։ Հասկանալի է։ Այսինքն Ալիևը փորձելու է արդեն կոմունիկացիաների ապա շրջապակում, որը ընդդեմ հասկանում են երբեմն որպես միջանցք Հայաստանի տարածքով փորձել է ստանալ Ռուսաստանի միջնորդությամբ։ Porcelus tanal en en tramabanutsam inch goyutsyuni noemberi 9-i haytarutsamech haskanali e vor noemberi 9-i pastatught worpes aitpisin arten voch legitim e voch te iravakan arromoval khanakakan vorov hettev ayn irogutsunerere voronk cevavorvelein paterazmits heto dran mets hashov goyutsyun chunen artsakhnasbayn amburtsyam gtnvume adervedjanakan verasgvorutayin khok artsakhi masin e vet nayr artsakhi haytaruts պատան դն է մեծ հաշվով դարձել այսօր Հայաստանը եւ այդ կետն է որ փորձում է ստանալ Ադրբեջանը։ Մենք տարբեր իրակ է։ Չէ, կարծում եմ Ռուսաստանն նրանք աջակցի այդ միջանցքը ստանալու Դես էլ այստեղ ես կարծում եմ իշխանությունը շատ լուրջ միս կոմունիկացիայի խնդիր է ստացվում նաև ժողրդի հետ, այլ թե նաև քաղաքական դաշտի հետ, որտեղ միջևերջ այդտասել հասկանալի չէ, թե իրականում դա իրենից ինչ է ենթադրում։ Նոյեմբերի դե 9-ի հայտարարությունը, որը ունի կրկնում եմ Նիկոլ Փաշինյանը ստորագրել է, այսինքն ինքը բանակցել է, խոսել են, պայմանավորվել են, տեքստը եկել է ստորագրել, դա դե բնական է, որ այդպես է եղել, հա։ Այնտեղ գրած է, որ կոմունիկացիաների նկատմամբ վերահսկողություն իրականացում է ռուս սահմանապահ, հա, ծառայությունների կողմից։ Դա ինքը դրան համաձայնել է։ Տրանսպորտային հա հարտակցության, ոչ կոնկրետ կոմունիկացիա։ Տրանսպորտային կոմունիկացիան հարտակցություն է։ Տրանսպորտային կոմունիկացիայի նկատմամբ վերահսկողություն իրականացում է ռուս սահմանապահ ծառայության կողմա բաշերտի չէ, էլի, սուղակի Հասկանալի է, դա հիմա օրինակ եւ ռուսական կողմը ավերջուկնույնիսկ երկու տարի առաջ մի տարի առաջ անդադար կրկնում է, որ էքստերիტორიալության հետ կապված հարց չի բարձացվում։ Ադրբեջանական կողմներն մի քանի օր առաջել եւս հաստատել է, որ խնդիր չի դրված էքստերիტორიալության մասին։ Հիմա թե իշխանությունը դա հատուկ միֆականացնում է այդ էքստերիტორიալությունը, հա, որ դա մեր ինքնիշխան տարածքի մաս չի լինելու եւ այլն, թե դա իրականության համապատասխան է, այստեղ էլ անհնար է հասկանալ։ Օրինակ Մհեր Գրիգոյանին առիթներ եղել է, որ հարցրել են անդիմությունն էլ եւ գրավոր եւ բանավոր տեստեսքով ընդհանրը պատասխանն աղել է որ քննարկվում է դերվեշնական դեր, արդյունք չկա այսինքն մենք միջևերջը լավ չենք հասկանում հիմա այդ վերահսկողությունը ռուսների կողմից ինքը հաստատել է նախորդ տարի եթե չեմ սխալվում իր ասուլիսներից մեկի ժամանակ խոսում էր ինչ-որ միջազգային կազմակերպության շվեցարական եթե չեմ սխալացել արմիականներից մեկը ասում էր եթե չենք ցանկանովներ սառնապահներին միմիա տեսնեն կամ արդիք տեսնեն մեր Հա եթե ռուսական վերահսկողություն չի թող լինի շվեցարական ինչ Այսինքն բնականաբար հասկանալի է որ վերահսկողության խնդիրն է որ այստեղ լույս դրված է եւ ոչ թե արտա այսինքն بولոն ընդունում եմ որ դա Հայաստանի Հանրապետության տարածքի գոնը էս պահին նման հայտարարությունը Չէ քաղաքով Հայաստան այդ պայմաններում չէ ես ներողություն եմ խնդրում շարունակեմ բայց ես այստեղ տեսնում եմ որ իշխանությունները ընդհանրապես որևէ առաջարկ չեն ներկայացնում ապարտադրանքը փորձում են ինչ որ ձև կամ հետ տալ կամ ինչ որ ձև հակազդել բայց օրինակ առաջարկներ չեն հնչում նույն երկադգծի հետ կապված մենք այլ երկադգծի ճանապարներ է, ունենք, օրինակ Ղազախիջևան ճանապարը, որը ոչ մի ձև քննարկման առարկա չի դառնում։ Հա, եւ եթե չեմ սխալվում, վերջին հartzazurutyunի ժամանակ Նիկոլ Փաշինյանն ասում է, այդ հատվածում սողանքի հետ կապված խնդիր կա, լրացուցիչ գումարներ ներդրելու խնդիր կա, բայց հասկանալի է, թե որ Զյունիկով կոմունիկացիան թուրք-ադրբեջանական տանդեմի համար ամենևին էլ տնտեսական հարց չի լուծում։ Դա առավել քան քաղաքական է։ Ու եթե դու կարող ես այդ քաղաքական խ երթողու վրա դա պետք է առաջարկեն բոլոր կոմունիկացիաների հետ կապված առաջարկ պետք է ներկայացնել բայց մենք այսօր տեսում ենք որ խոսքը գնում է միայն սյունիկով մեղյով ինչ որ ճանապարհով հաճախ ռուսական կողմն էլ օգն չեր եղել ղազախով գցին որովհետեւ ասելու եմ ասումային որ դրանք շատ մեծ գումարներ դե է ա, ա. պետք այնտեղ եւ այլն։ Ես կկրկնում եմ պետք է փորձել գտնել այդ գումարների համար համապատասխան կենտրոնն էլ եւ ներուժ այդ գումարները ոչ թե batimել այլ ներդնել մի հատվածի վրա, որը քեզ կարող է եթե տտեսական շատ մեծ օգուտներ չի ^{*} բայց քաղաքական որոշակի զսվածություն է առաջացնում։ Դու կարծում եք ամեն դեպքում որը հրապարակեց նոյեմբերի 9-ի հայտարարության մասին, ասելով, որ Գրետեդա ոչ լեգիտիմ է հիմա դարձել։ Հայաստանը ապաշտպանած ձեր կարծիքով պետք է հրաժարվի այդ հայտարարությունից հիմա, թե ոչ հրաժարվելու համար։ Տեսեք, հրաժարվելու համար նախ իսկապես իրողություններն արդեն աիլեն եւ մնացել է մի կետ, որը այնպես չի որ բխում է մեր շահերից։ Եթե օրինակ 9-րդ կետը լիներ, պետք է ապա շրջապակվեմ բոլոր տարածաշրջանային կոմունիկացիաները վերջակետ եւ դրանից հետո չշարունակվեր, որ առանձին ճանապարհներ, ռուսական վերահսկողություն եւ այլն։ Ես ասեի, որ այդ խնդիրը, այո, դա եւս պետքա կատարվի, բայց հասկանալի է, որ սա Հայաստանի շահերից չբխող համի հատկeté համայնդը պս n ձևակերպումով որը գույությունն է փաստաթղթում փաստաթղթից դուրս գալու կամ դենոնսացիայի հայտարարելու մասին պետք է հասկանալ մենք ունենք այդ ներուժը թե չունենք այդ ներուժը խոսքը եւ ներքին ներուժի մասին եւ արտաքին ներուժի մասին ես ակնհայտորեն տեսնում եմ որ ներքին դիմադրության ռեսուրսը սայն գույություն ունի նույնիսկ հայ հասարակությունը միջև է շեղեկացված չէ verch et ներօդքետն ինչա օզուն հա մենք դա մեզ համար տնտեսական եւ քաղաքական ինչ-որպեսի վտանգներ են մեջ պարունակում եւ դրանից հետո հաճորդը պատրաստ է դիմագրավել դրանով եթե նույնիսկ պատերազմի վտանգա դրա համար ես այդ ներքին ռեսուրսը չեմ տեսնում հատկապես որ ոչ մի այն ինֆորմացիայի փակaska այլ նաև հասարակության այնպեսի բսկտվացություն կա պարակտում կա ճշնամանք կա որ ես դժվար եմ պատկերացնում որ եթե հրաժարվելուց հետո մեզանրաժեշտ լինի նաև զինված դիմակայություն ցույցաբերել մենք դեպի վիճակի կտնենք անեն։ Երկրորդը իհարկե արտաքին ներուժի։ Ես նկատուն եմ որ այս հանգամանքները պետք է հաշվի առնել եւ երկրորդը իհարկե արտաքին որևէ գործոնի աճակցությունն է։ Մենք տեսնում ենք որ Ռուսաստանի մեծ հաշվով պետք է որ ձեռք տա նման վերահսկողություն ունենալ ճանապարի վրա, բնականաբար Արեմուտքին դա ձեռնտու չէ եւ Արեմուտքը կարող է ուսանալ, որբիսի ցույց տա, հա, նման վերահսկողություն, բայց arczոք Արեմուտքը պատրաստ է ինչ որ բան անել բացի հայտարություններից եւ քոչերից։ Ես էսպայն դա չեմ տեսնում, որտեվ այդ հայտարությունները քոչերը ղեղել են նաեւ էթնիկսդ մ հետո նաև սեփական խոստումները չիրականացնելով եւ հետեւաբար չեմ տեսնում որ արեմուտքը կարող է նաև դա այդ արումով սատարել։ Տինգիգրիգորյան, դուք ընդդիմության մեխը տեսնում եք Արցախի անկման մեջ։ Ա դես էլ Արցախի անկումը մի ֆրագմենտով չի, հա դա 2020 թվականի պատերազմից առաջ իրողություններն են իվերջո այն ինչի մատեգի ունենում կարելի ասել 20 թվականի պատերազմից հետո այսպես հաշենք երկրաշարժ ա եղել եւ նոր ցնցումներ կան Եկ պայմանավորենք էս էս էսպես Ես չեմ փորձում մեղքը իշխանությունից բարձել անդիմության վրա։ Իշխանությունը ունի իր հյուրի բաժի մեղքը, դրա վերաբերյալ նրանց հարցեր են ուղղում, խոսում ենք դրա մասին, գրում ենք եւ այլ եւ այլը։ -եվ. Եսի նկատում եմ անդիմությանը ինքն բաժի հարցին։ Ես հասկացա ձեր հարցին, թե չէ։ Ես հասկացա ձեր հարցը։ Նախ Նիկոլ Փաշինյանը միակ եւ գլխավոր պատասխանատուն է ստեղծված իրավիճակում 2020 թվականի պատերազմը կարող էլ չլինել նրա արկածախնդրությունը բերեց այս հետևանքների 2020 թվականից հետո պրահ, պրահյան պայմանավորվածությունների ու process-ը բերեց այս հետևանքների այսինքն նրա վրա է պատասխանատուն մենք որպես ազգային ժողովի պատգամավորներ բնականաբար չենք կարողանալ մասն մնալ այս ամբողջ process-ից մեր պատասխանատվությունը նրանում է որ չենք կարողացել չեզոքացնել Պոլ Փաշինյանի իշխանությունը եւ ձեւավորել MPC իշխանություն որը կարողանար դիմագրավել որեն երբ որ դուք իմացաք Արցախում իշխանությունը փոխվել հդնի իրադարձություններից հետո արայք հարաբերությունները առժարական է ըտպես ամեն շլանվել շարամանյան նշանակվել է այդ պաշտոնին ոչ օրդինալ իրավիճակով ձեր վերաբերմունքի ինչպիսին էր ես այդ օրը կարծեմ հենց հարցազրույցս եմ տվել երբ եթե հարցրեցին՝ բա ինչ է կարծում ինչ կփոխվի ես ասացի ես նույնի զարմանում եմ որ միխում շատ ողքեվորված է ասելու որ Արցախը փրկվեց միխում ասում է Արցախը ավարտվեց պետք է ուղղակի հասկանալ թե որտեղ է տանելու որովհետեւ բուն իրադարձությունը չէր կարող լինել այսինքն վերջնական կորուստի կամ վերջնական փրկության, բան ելակետ, հա ինքը ուղակի այնպես է իրողությունները որ անխոսապելի էր Արցախում, որովհետեւ հասկանում ենք որ Արայք Հարությունյանը հրաժարական է տվել եւ հրաժարականից հետո կամ պետք էր նոր նախագահ ընտրվել եւ ամբողջ լեազուրությունը գնալ Դավիթ Իշխանյանին, ազգային ժողովի նախագահի կամ պետք էր նոր մարտ ընտրվել եւ Արցախում որոշում կայացված որ պետք է նոր մարտ ընտրել։ Քո՞ն էինք Արայք Հարությունյանը հրաժարական։ Արայք Հարությունյանի հրաժարականին կարելի էր կողմ լինել 2020 թվականի ծածկամից ամի հետո։ Եթե ամիջապես հետո լիներ, երբ որոշակի ստատուս քվոնդեր ավելի կայուն էր, այդ ժամանակ միգուցե եւ ավելի տرامվանական կլներ Արայք հարցունի։ Ինչն էր հարցը։ Այս ժամանակին, այս, այս, այս պայմանում Ես կարծում Ա, եմ խիստ անտեղին է, հիմա Արայք հարցունը գտնում է Բաքվի բանտում ավել բաներ ասելը, կարծում եմ բարոյապես ստեղին չէ։ Միայն այն ժամանակ պետք է հասկանալ, որ այո, Արայք հարցունը ուղղակի լրավ ու չներ այդ պայման հարցարակական։ Եվ վերջին հարցը։ Ինդիմից ունելիք ունի Հայաստանի քաղաքական դաշտին։ Ձեր Ուանդո կեք նկարցնեք։ Անդիմությունը առհասարակ չի կարող անելիք չունենալ քաղաքական դաշտում։ Ես գիտեմ, որ այս մեր օրերին չափազանց ثيرախավորվում է անդիմությունը, երբեմն ավելի շատ քան իշխանությունը, որը քաղաքական առումով այդքան էլ կարծում եմ տեղին չէ, որովհետև այս ամբողջ արհավիրքի մեջ անդիմությունը ներգրաված եղել այնքանով, որ չի կարողացել զսպել այդ բոլոր արհավիրքների տեղի ունենալը, բայց բնականաբար անելիք ունի, եթե անելիք չունենա, ը պետք է ուղակի դժվար զգա ասպարեզից բայց ես կարծում եմ դա ամենահեշտն է այս օրերին չափազանց շատ է խոսում որ պետք է ընդդիմության փոփոխություն լինի պետք է ընդդիմությունը վար դնի մանդատները գնա դա կարծում եմ ամենահեշտ ճարբերակն է հավատացեք առշալուս ավելի հեշտ ճարբերակ քան ուղակի մանդատները դնել պրոցեսներից դուրս գալ ուղակի գործում չունի դրանից հեշտ ճարբերակը Չի կարծքով անանում այ այնու ամենաներին ինչու՞ դա ինչու՞ չտեղի չունեցավ հանրային ցասում բունդ դրանից հետո երբ Արցախը անցավ 100 դերզորի ճանապարհը բեռնած եւ թողափվեց Հայաստան, ոչ իհարկե վոդկով, երբեմն նաե վոդկով, այլ ավտոմեքենաներով, բայց այնինչ տեղեր ունենում եւ մենք տեսնում ենք կորնիձորում, դա այլ պատկերներ, մեր աչքի առաջ չեր վերում, բայց դա անգամ չբերես, որ երկրի ներսում Python լինի։ Եվ այդ Python-ը կամ եթե կամ այն ինչ որ եղավ, երբ մարդիկ տեսան, ուրեմն չի դեմ հրաπαրակում մարդկանց, որոնք փորձեցին որ որ ռեկավարել այդ պրոցեսը, շատ արագ The Hungarian side process. Գիտեք, ça մի պատասխան չունի ձեր հարցադրումը ինչու այսպեսի հա ես կարծում եմ մի մի կետ նայն է որ մարդկանց ասել էին որ ça անելանել իրավիճակը այլ բան կան արցախը կորցնել հնարավոր չէ ça ռոպագանդա էր որ տարվում էր մեկ այլ կետ նայն է որ տարիներ շառնակ ասել են որ արցախը բերը արցախից ազատվելով հայաստանը կփրկվի կարգավաճի տարածաշրջանում գործոն կդառնա եւ այլն այսինքն մարդիկ ինչ որ հույս են ունեցել որ մի գուցե արցախի գորստով այլ հարաբերությունները դուրս բացվի։ Մյուսն այն է, որ հասարակ ժողովրդին ես որևէ մեгаդրան քնչեցնելու ոչ իրավունք ունեմ, ոչ կարող եմ, բայց օրինակ քաղաքական եւ ոչ միայն ռազմական բոլոր այդ էլիտաներին ես իսկապես հարցում եմ նայ որպես սովորական հայաստանի հանրապետության քաղաքացի, որտեւ Արցախի կորստից հետո Բաքվի մանդերում հայտնված գեներալետետի եւ քաղաքական ղեկավարության այդ իրողությունից հետո ստացվեց, որ ոչ մի գեներալ, ոչ մի զինվորական, այսպես քալ չարեց չհերացավ հա ոչ մի դիվանագիտով 30 տարիների ընթացքում խոսել է արցախյան հիմնախնդրի մասին, հիմա արցախյան հիմնախնդիրը որպես այդպեսին ինչ-որ ինչին որ եղել են, է գույություն ունի։ Այսինքն այն քաղաքական էլիտան, որ պետք է ցույց տար է ցասումը, քաղաքական էլիտան չի ցույց։ Ոչ մի այն քաղաքական, հա, այսպես ազգային էլիտան, պետական էլիտան ցույց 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 չտրվեց եւ հետեւաբար ժողովուրդն էլ որ տեսնում է որ էլիտաները <դյան> ես չեմ ասի որ էլիտաները <դյան> լրիվ ասեն <դյան> չզգացին <դյան> այդ <դյան> ցավը, բայց այդ ցավը դերսեւորում եմ ես միգուցե մտածում եմ որ կամ այսպես շատ լավատեսեմ որ սա ինչ-որ մի պայ տրանսֆորմացվելու է այնպեսի պայթյունի որ իսկապես փոխելու է մեր հոգեբանական իրավիճակը մեր այսպես մեզ ուշ տալու նոր ռեսուրսը տալու որովհետեւ այսպես թուլացած, նվաստացած, խեղճացած հաճորդը չի կարող այսպես ապրել այսինքն պետականություն չես կարող ունենալ նվաստացած իրավիճակում պետք է ոգքի կանգնել պետք է այսպես վերածնվել իսկապես հիմա եթե սա այս վիճակը մեր մեջ ինչ որ պուտակվում, պուտակվում եւ հետո բերելու է այլ process-ների, ես ասա, ես լեհույս եմ որ այդպես է։ Եթե չէ, իսկապես շատ մեծ հարցան են առաջանում մեր պետականության ընդհանուր պես հարատեգության համատեքստում։ Շնորհակալություն։ Ձեզ։ Սիվիլետիտը ավարոմ եզը ցեցի Աննա Գրիգորյանի հետ։ Առողջ ճերեք։ Կան դիպենք։